Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 50 Հաշվիր կանortները հետևելով անիի ու այգի օրինակներին։ Բաժանելիս բաժանելիի եւ բաժանարարի գրության վերջից հավասար թվով զրոներ կարելի է անտեսել։ Օրինակ 600-ը բաժանած 200-ի անտեսում ենք 2 զրոները։ 6-ը բաժանում ենք 2-ի։ 60-ը բաժանած 20-ի դարձյալ անտեսում ենք զրոները։ 6-ը բաժանում ենք 2-ի։ Գործողությունները կկատարեք ինքնուրույն։ Ձեզ անհրաժեշտ է A և B գետերում կատարել միայն առաջին գործողությունները, որովհետև մյուս բոլոր դեպքերում պարզապես անտեսելու ենք զրոները։ 6-ը բաժանած 3-ի հավասար է 2, 60-ը բաժանած 3-ի հավասար է։ Նախ 6-ը կբաժանենք 3-ի, կգրենք 2, ապա զրոն կտեղափոխենք։ 600-ը բաժանած 30-ի 1 զրոները կանտեսենք, 60-ը կբաժանենք 3-ի։ 600-ը բաժանած 300-ի կամ տեսենք 2 ական զրոները եւ պարզապես 6-ը կբաժանենք 3-ին։ Մյուս գործողությունները կկատարենք ինքնուրույն։ Բաժություն 298։ Դպրոցի ժաշարանում կա 20 սեղան։ Եթե յուրաքանչյուր սեղանի շուրջ դրվի 5 աթոր, ապա 2 աթոր կավելանա։ Քանի աթոր կա ճաշարանում։ Նախ կբազմապատկենք 20 անգամ 5։ Կստանանք 100։ Ապա 100-ին կգումարենք 2 եւ կստանանք թե քանի աթոր կա ճաշարանում։ Դպրոցի ճաշարանում կա 20 սեղան եւ 102 աթոր։ Քանի աթոր կավելանա, եթե յուրաքանչյուր սեղանի շուրջ դրվի 4 աթոր։ Նախ կկատարենք բազմապատկման գործողություն 20 անգամ 4։ Կստանանք 80։ Ապա 102-ից կհանենք 80-ը եւ կիմանանք թե քանի աթոր կավելանա։ Պարզություն 299։ Հշվիր արտահայտության արժեքը։ Վարժություն 300 կտարի դանո։ Երկու վարժություններն էլ կթողնեմ որ կատարեք ինքնուրույն։ Վարժություն 301։ Առաջին խմբի թվերը 8-ի պատիկներ են, իսկ երկրորդ խմբինը 6-ի պատիկներ։ Խմբերը լրացրու եւս մի քանի թվով։ Ընդհանուր նմասում գրված է թիվը, որը պատիկ է եւ 8-ին եւ 6-ին։ Պարզապես պետք է գտնեք այն թիվը, որոնք բաժանում են 8-ի եւ 6-ի։ Այն թվերը, որոնք բաժանում են միայն 8-ի, կգրենք մանուշակագույն առյուսակում, իսկ այն թվերը, որոնք բաժանում են միայն 6-ի, կգրենք կանաչում։ Մեջտեղում կգրենք այն թվերը, որոնք բաժանում են և 8-ի, և 6-ի։ Վարժություն 302. Գործնական աշխատանք։ Թղթից կտրիր 25 սանտիմետր և 15 սանտիմետր կողմերով երկու ուղանկյուն։ Դրանցով պատրաստիր երկու գլան այնպես, որ մեկի բարձրությունը լինի 25 սանտիմետր, իսկ մյուսինը 15 սանտիմետր։ Սոսնձելու համար առանձնացրու 1 սանտիմետր լայնությամբ շերտեր, թելով ու կանոնով չափիր գլանների շրջանակների երկարությունը եւ կատարիր եզրահանգումներ։ Սիրելի ցնողներ եւ աշակերտներ, ես իհարկե գիտեմ, որ զեզանից շատերը վրթովում են այն փաստից, որ վարժությունները ես ինքեւ վերջ չեմ կատարում։ Այսինքն չեմ տալիս վարժությունների պատասխանները կամ լուծման ձևերը։ Ինչու եմ այդպես վարվում, որովհետև իմ նպատակը ոչ թե պատրաստի տնային աշխատանք ձեզ տալն է, այլ ցանկանում եմ օգնել ձեզ, որպեսզի ինքնուրույն կարողանաք գրել, կատարել տնային հանձնարարությունները։ Շատ կարևոր է որ սովորեք ինքնուրույն աշխատելուն, որովհետև իմ կատարած աշխատանքը մեկ օր կարող է ավարտ ունենալ, բայց այն ինչ դուք կսովորեք ինքնուրույն Да кому надо есть этот мишт